Եվ դա շատ կարևոր էր մեր երկրի համար։ Այս 3 տարիների ընթացքում կառույցը ձևավորման փուլի էտապները անցնելով հանդերձ, այսօր ներկայացրել է ազգային ժողովում փոփոխությունների փաթեթ, որը այդ 3 տարվա անցած ճանապարհի նաև տրված հնարավորության շրջանակներում են ձևավորել այս առաջարկները։ Հանձնաժողովում հարցերը քննարկվել են, նաև այն հարցերը, որոնք հնչեցին այստեղ Տիկին Գրիգորյանին, այդ հարցերի նաև մանրամասն քննարկում ա եղել և հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն։ Ուստի խնդրում եմ կողմ քվեարկել այս փոփոխություններին, որը հնարավորություն կտա գնալ առաջ և լուծել այն խնդիրները, որը կասկած չի առաջացնի այն վերլուծությունների հիմքի մասին, որը որ տալիս է մեր երկրի քաղաքական ղեկավարությանը, առաջարկել այնպիսի լուծումներ, որոնք երկրի խաղաղությանը պահպանելու միտում ունեն։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում Տիկին Ջուլիետա Ազարյան, խնդրում եմ լքեք դահլիճը հիմա և հեռախոսով դահլիճից դուրս խոսեք և ձեզ նախազգուշացում արդեն անընդհատ նիստը խանգարելու համար։ Հարցերի համար հերթագրում։ Հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Մտքերի փոխանակության համար հերթագրում։ Արթուր Խաչատրյան։ Ավելացրեք Ալեքսյանին։